Այս պատերազմը նաև ի ցույց դրեց մեր թույլ կողմերը, մեր ներքին սխալները, այդ թվում նաև արտաքին գերատեսչությամբ։ Բայց սա միայն բարձել և այսօր մենք իսկապես բոլորս մեղավոր ենք փնտրում, ես կարծում դրա ժամանակը կգա։ Այսօր ինձ թվում է մենք բոլորս պետք է կենտրոնանանք ներկայիս խնդիրների լուծմանը և մեր հասները ուղեկ դեպի ապագա։ Ժամանակը կգա և մենք իսկապես համակողմանի վերլուծություն կանենք, ինչ որ տեղի ունեցավ, այն ինչ որ տեղի ունեցավ, բայց սա միայն Հայաստանի վրա դառը փորձ չէր, Հայաստանի համար դառը փորձ չէր։ Սա դուք նշեցիք ժողովրդավարության մասին, Հայաստանի ժողովրդավարական հասարակարգի մասին, սա ընդհանրապես ժողովրդավարության պարտություններ, սա ժողովրդավարության ետնահանջներ, սա ապացուցեց, որ ներկայիս իրավիճակում թերևս, երբ աշխարհը գերզբաղված է համավարակի հետևանքով իր առջև ծառացած կարևորագույն խնդիրների լուծմանը և տարբեր երկրներ ինքնամփոփվել են, ավտորիտար ռեժիմները թերևս ժամանակ են գտել և իրենց համար ամենալավ ժամանակային առումով հնարավորությունն է իրենց նպատակները առաջ մղելու և իրականացնելու համար։